Ռուս-ուկրաինական պատերազմը մտնում է առավել վտանգավոր փուլ՝ ի պատասխան ռազմական գործողություններն ակտիվացնելու եւ հակամարտությունը ռազմական ճանապարհով հանգուցալու Կիևի որոշմանը Մոսկվան կտրուկ քայլերի է գնում։ Ռուսաստանին վերջերս միացած 4 շրջաներում ռազմական դրություն է հայտարարվել։ Կրեմլի ղեկավարի խոսքով Կիևյան ռեժիմը հրաժարվում է ընդունել 4 շրջաների ժողովրդի ազատ ապրելու կամքն ու ընտրությունը։ Վդոնեսկայ նարոդնայ ռեպուբլիկե Լուգանսկայ նարոդնայ ռեպուբլիկ Donetsk, Luhansk, ժողովրդավարական հանրապետություններում, ինչպես նաև Խերսոնի եւ Զապորոժիի շրջաններում ահգան Ռուսաստանի ճանչության կազմ մտնելը գործում է ռազմական դրություն։ Հիմա պետք է այդ ռեժիմը ձեվակերպել Ռուսաստանի օրենզության շրջանակում։ Այդ մասին արդեն հրավանագրում ծորագրել Ամտանցյալ խորհրդի նիստում Պուտինն ասել է, որ որոշումն անհապաղ կուղարկվի Դաշնության խորհուրդ եւ Պետական Դումա հաստատման։ Որոշմանը նախորդել էր Խերսոնում բնակշության տարհանումը, Ուկրաինական զինուժի հավանական հարτσակման պատճառով, Դնեպրի ծախապով Խերսոնից դուրս կբերվի 50-ից 60 հազար մարդ։ Ռուսաստանի զին հրամանատարությունը հայտնում է, որ տարածաշրջանում իրավիճակը բարդ է եւ չի իբացարվում, որ կտրուկ որոշումներ կայացվեն։ Ուկրաինական կողմնel չի իբացարվում, որ մոտ ժամանակում Խերսոնի ազատագրումը կարող է դառնալ Կիևի հաղթանակներից մեկը։ Այս ընթացքում Զապորոժիի էներգոդար քաղաքն ամբողջովին հոսանքազերկվել է։ Ուկրաինական հոսան կողմը հայ մարս համակարգով հարվածները հասցրել վնասելով վարչական շենքը էլեկտրակայանն ու կամուրջը։ Ռմբակոծվում են նաեւ Դոնբասի տարբեր բնակավայրերը, նրանցից շատեր հացնում։ Բնակիչներ նահից łęքել են հարազատ վայրերը ունեցվածքը թողնելով բախտիկը մահաճույքին։ Ռմբակոծվող տարածքերում միայն ծերեր են մնացել։ Գիշեր ու զոր պայքուններ են ወրոտում, չեք պատկերացնի որքան բարձր են այդ ձայները։ Ամեն ինչ թրջում է օթի մեջ գրքեր, ապակիներ, այնքան մարդ է դուրսալ զոհվել, տներ են ավերվել։ Իրավիճակի կտրուկ ծրման ֆոնին Գերմանիան ռազմական նորօկնություն է առաջարկում Կիևին։ Բունդեսթագը Ուկրաինայի կտրամադրի զինտեխնիկա եւ պահեստամասեր։ Մարիկոստանյան, էպիկենտրոն։